Հայաստանի արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայությունը պարզաբանում է տարածել հունիսի 15-ին մահացած Արմեն Գրիգորյանի նախկինում արձանագրված առողջական վիճակի վերաբերյալ։ Արդարադատության նախարարության արմավիր քրեակատարողական հիմնարկում պահված կալանավորված անձ Արմեն Գրիգորյանը հիմնարկի ընդունվել 2022 թվականի մայիսի 18-ին։ Քրեակատարողական ծառայության կողմից տրամադրված տեղեկության համաձայն քրեակատարողական հիմնարկում գտնվելու ողջ ժամանակահատվածում կալանավորված անձ Արմեն Գրիգորյանի նրա պաշտպանի կամ այլ անձի կողմից նրա առողջական հավանական խնդիրների մասին քրեակատարողական հիմնարկի ծառայողներին, այդ թվում վարչակազմին, բանավոր տեղեկություններ, դիմումներ, միջնորդություններ չեն ներկայացվել։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի ծառայողների կողմից Արմեն Գրիգորյանի հետ միևնույն խցում գտնված անձանց հետ անցկացրած բանավոր հարցման արդյունքում պարզվել է նաև, որ Արմեն Գրիգորյանի առողջական վիճակի վերաբերյալ քրեակատարողական հիմնարկում գտնվելու ողջ ժամանակահատվածում գանգատներ չի ներկայացրել նաև խցակիցների շրջանում։ Քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ Արմավիրի ստորաբաժանման կողմից տրամադրված տեղեկության համաձայն հիմնարկ մուտք գործելուց հետո հերթապահ բուժքրոջ առաջնային զնության ժամանակ մարմնական վնասվածքներ չեն արձանագրվել։ Սարկերակային ճնշումը 170-110։ 2022 թվականի մայիսի 19-ին Արմեն Գրիգորյանը մասնաշենքի բժշկի կողմից ևս ենթարկվել է բժշկական զնության, որի արդյունքում արձանագրվել են գանգատներ գլխացավից, գլխապտույտից, երբեմն գերճնշումից։ Սարկերակային ճնշումը 160-100։ Նախնական ախտորոշվել է զարկերակային հիպերտենզիա, նեյրոցիրկուլատոր դիստոնիա, վեգետոնևրոզ ըստ անամնեզի։ Հանազատության մեջ գտնվելու ժամանակահատվածում Արմեն Գրիգորյանը գտնվել է նույն ստորաբաժանման բժշկական անձնակազմի ասկողության տակ, ստացել է հակահիպերտենզիվ բուժում և բուժման ֆոնի վրա հեմոդինամիկ տվյալները եղել են նորմայի սահմաններում։ Նույն ստորաբաժանման փաստաթղթաշրջանառության համաձայն Արմեն Գրիգորյանի առողջական վիճակի վերաբերյալ տվյալ ստորաբաժանմանը որևէ գրություն չի հասցեագրվել։ Ըստ նախնական տվյալների, Արմեն Գրիգորյանը պարզապես հանկարծամահ է եղել։